Այսօր մենք մի խոսենք կրկին ընդրական օրագարկի մասին եւ ինչպես անցյալ անգամսի ափսոս որ հայերենով ոնց որ երևի ռուսերենով նաեւ քաղաքականություն բառը ունի երկու բավական դարբերի մաս, թե policy, թե politics. Այսինքն թե ստրատեգիա, մոտեցում, քաղաքապարախոսություն եւ թե զուտ քաղաքական հաշիվներ արևդուր խաղեր. Եվ այս հաջորդ ամսվա ընթացքում երևի մենք ավելի այս երկրորդ քաղաքականությունից ենք խոսելու, քան առաջինից։ Դրա համար մենք փորձում ենք այսօր խոսել առաջինի ուղղությամբ։ Այսօր մեր հյուրերն են Սամվել Ավետիսյան, նախկին քյուղդնդեսության փոխնախարար եւ քյուղդնդեսության դնդեսության ոլորտի մասնակից, Սոնայ Վազյանը, որ Transparency International գազմագերության նախակահն է, թե բնապահպանության հարցերով, թե հակակոռուպցիա հարցերով եւ թե մի շարք ուրիշ հասարակական մարդու իրավունքների հարցերով բավական ճամուղ գործունյա եւ Արմեն Օհանյանը արձակագիր, ակտիվիստ, ընդհանուր գաբերի հանրային գաբերի պատասխանատու մասնակից եւ այսօր պիտի խոսենք գրգին քաղաքականությունից, այն մյուս քաղաքականությունից, այն քաղաքականությունը, որը մեր բոլորին գաստե, մեր բոլորին ցանկի է ուղիղ առնչվում է։ Սամվել Ավետիսյանը, որ քյուղդնդեսության ոլորտում է աշխատել դարիներ, քյուղդնդեսությունը, որով մենք հպարտանում ենք, ասում ենք մեր երկրի հիմքն է, մեր քյուղացին, մեր երկը, մեր բարը, մեր Ռահմաթևոսյանը եւ այլն եւ այլն, մյուս կողմից ոնց որ մեր 20 տարվա ընթացքում սովել մենք քաղաքականության առումով որոշել ենք, որ քյուղդնդեսության առումով մենք լինելու ենք ավելի կապիտալիստ, քան Adam Smith-ը, ոչինչ որ Ֆրանսան եւ Միացյալ Նահանգները իրենց դոտացիաներով իրենց քյուղդնդեսության օգնում են սադարում են, մենք թողել ենք մեր քյուղացուն իր հույսին քիչ թե շատ։ Թուք թակավոր եք հաջորդ մեգամիսը, մեյոգես ամիսը եւ պիտի կամ թելացեք քաղաքականություն, կամ պիտի ընդրեք այն գուսակցությունը, որ վարում է այն քաղաքականությունը, որ թուք հարմար կգտնեք, որն է այդ քաղաքականությունը։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Եթե ասեմ, որ սա լավ միջոցառումն է, նախորդ նայել եմ եւ բավականին իմ վրա լավ տպավորություն է թողել։ Հուսով եմ այսօր էլ մենք առարգայական ձևով կքննարկենք մի քանի հարցեր։ Թակավոր իրադը լինելը շատ լավ բան է, բայց նաև մեծ պարտավորություն է։ Առավել ևս, երբ որ հարցը վերաբերում է գյուղատնտեսությանը։ Որտեղ գյուղատնտեսությունը ինքը դժվարին ճյուղ է։ Գյուղատնտեսությունը, ասում են գյուղատնտեսություն, բայց գյուղատնտեսությունը ինքը եւ արդյունաբերություն է, եւ առևտուր է, եւ առողջապահություն է, եւ կրթություն է, եւ գիտություն է, այսինքն բազմաթիվ ճյուղեր այստեղ մասնակցություն են բերում։ Եւ արդակին քաղաքականություն է։ Եվ դուք իրավացի եք, որ մենք գյուղատնտեսության մեջ միանգամից ուզեցինք, ինչպես ասում են, հռոմի պապից էլ կաթոլիկ լինենք։ Միանգամից մենք կապիտալիզմ ուզեցինք կառուցել այն գյուղատնտեսության ոլորտում։ Երբ որ բոլոր զարգացած կապիտալիստական երկրները գոնե գյուղատնտեսության ոլորտում սոցիալիստական ուղղվածություն են ավելի շուտ դրսևորում, այսինքն ավելի շատ աջակցելու, ավելի շատ շուկայական կարգավորման թերությունները կանխարգելու քաղաքականություն են, բայց դրված ընդնալով որ մեր հասարակությունը, որովհետև սովետի հիշողությունը եւ փորձ ունի, պիտի հնագանաբար երևի ակնկալի այդ ծայրահեղությունը եւ երևի այդ ծայրահեղությունը այդքան էլ առողջ չէ, թե ոչ կապեր գտիմանար, մենք ինչ կգրնանք անել մեր ռեսուրսներով, որ նաեւ թե հելոք է, թե ողջամիտ հերադես։ Նախ ես ուզում եմ մի այսպես հանդուգն բան ասել։ Չնայած մենք այդպես սիրահարված ենք եւ ասում ենք, որ մեր երկիրը պետք է լինի բարձր տեխնոլոգիաների, արդյունաբերության, ինդուստրացման երկիր, բայց ես որ այսպես իրատեսորեն նայում եմ մեր հնարավորությունները եւ մեր զարգացումները, ես ավելի շատ տեսնում եմ, որ մեր երկիրը կլինի ագրարային երկիր, բարիս ամենալավագույն իմաստով, որ մենք կարող ենք արտադրել շատ լավ գյուղատնտեսական արտադրանքներ, դրանք վերամշակել, դարձնել սննդի շատ լավ արտադրանքներ եւ դրանով մեր մասնակցությունը ունենալ եւ ներքին շուկայում եւ արտաքին շուկայում։ Հիմա տեսնենք ինչ կարելի է անել։ Ասեմ, որ հիմա ազգային ժողովում շրջանառության մեջ է մի օրենքնախագիծ, որը մենք ձեռնարկել ենք դեռևս 5 տարի առաջ։ Դա գյուղատնտեսության մասին օրենքն է։ Յուրաքանչյուր 5 տարին մեկ Ամերիկայի Միացյալ Նահանգները ընդունում է գյուղատնտեսության մասին օրենք եւ վերանայում է իր քաղաքականությունը։ Այդպիսի օրենք ունի Ռուսաստան, ունեն
Եվրոմիության երկրները ու Եվրոմիության միասնական քաղաքականության շրջանակներում ինչ է նախատեսվում, որ պետք է արվի։ Ես չգիտեմ այդ օրենքում ամեն ինչը կա, թե չկա, բայց ինչ է նախատեսվում։ Նախատեսվում է։ Ինչ ուզում ենք, որ նախատեսվի։ Ինչ ենք ուզում, այո։ Նախատեսվում է, որ ելնելով գյուղատնտեսության բնույթից, որ ինքը ռիսկային ոլորտ է, պետք է լինի կայուն աջակցության ծրագրեր։ Ոչ թե ընտրությունից ընտրություն մի փոքր ծրագիր մեջտեղ բերենք, ռեկլամենք, գովազդենք այդ ծրագիրը, այդ ընտրությունը վերջանա, այդ ծրագիրը դատարացնենք։ Գյուղացին էլ հուսախապ լինի, որ մի բան բերեցին, սկսեցին ու տիսատ մնաց։ Այսինքն այն ոլորտը, որ քիչ թե շատ անկանխատեսելի է, դրված լավ բոլոր հանգամանքները մի քիչ կանխատեսելի դարձավ։ Այո, իհարկե։ Տեսեք, ես ուզում եմ մի օրինակ բերեմ։ Աշխարհում յուրաքանչյուր օր գյուղատնտեսությանը տրվում է սուբսիդիա $1 միլիարդ։ Այսինքն, եթե վերցնում ենք բոլոր սուբսիդիաները միասին, տարեկան կազմում է 365 միլիարդից ավելի։ Դրա առյուծի բաժինը պատկանում է ձեր ասած ամենակապիտալիստական զարգացած երկրներին, որ ասենք իր բյուջեի 41%-ը Եվրոմիությունը տրամադրում է գյուղատնտեսության աջակցությանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների 35-40%-ը ֆերմերի ծախսերի վերցնում է իր վրա, Կանադան դա հասցնում է մինչև 60%-ի, և ստեղծվել է մի իրավիճակ, որ այս խեղճ ու կրած երկրները, որ նոր-նոր սկսել են մտնել այդ հարաբերությունների մեջ, ամենածանր այսպես ճնշման տակ են, հանկարծ սուբսիդիաների չափաքանակը չբարձրանա 5%-ից, հանկարծ ես չարվի, հանկարծ են չարվի, հանկարծ արտահանման սուբսիդավորում չարվի, մենք պարտավորություններ ենք վերցրել, չէ՞, առևտրի համաշխարհային կազմակերպության առաջ։ Եվ ստացվում է, որ գյուղը, որը բոլոր երկրներում կարիք ունի աջակցության, մեր աջակցությունը շատ թույլ է, թույլ է։ Եթե անցնենք առաջ և ասենք, որ եթե ձեր լուծումը կարելի է տնել միջամդության կատեգորիայի դակ, որ սա այն ոլորտն է, որտեղ ուզում ենք, որ կառավարությունը միջամդե, սոնապնապահպանության ոլորտում, օրինակ, եթե լինեիր թագավոր, ուզում ենք միջամդություն և ինչ տեսակի միջամդություն, որ դրամապանական է։ Շրջակա միջավայրի հետ կապված հենց կառավարությունն է, որ պետք է գործանի, որովհետև եթե նա ամբողջ տնտեսության զարգացումը տրամադրել է մասնավորին և ինքը իրեն որոշումների ընդունման գործընթացից հետ է պահել այդ ոլորտում և համարում է, որ տնտեսության շարժիչը մասնավոր կապիտալը պետք է լինի, ապա դրան հակառակ երեսը հենց շրջակա միջավայրի վատթարացումն է այդ տնտեսության զարգացման հաշվին, և իհարկե կառավարությունը այդտեղ դերակատարում պետք է ունենա։ Եվ ես կուզենայի հատկապես կարևորել, որ այստեղ կառավարություն իհարկե պետք է իր դերակատարումը փոխի, միանշանակույն մեծացնի, բայց նաև շատ կարևոր քայլ պետք է լինի, և ես շատ հուսով եմ կամ կփորձենք ամեն դեպքում առաջ մղել այդ առաջարկը, որ մեր ապագա խորհրդարանը պետք է ուշադրություն դարձնի շրջակա միջավայրի ոլորտում և առհասարակ հանրային ունեցվածքի կառավարման ոլորտում հանրության մասնակցությանը, որովհետև կառավարությունը այո, որովհետև պատասխանատվությունը իհարկե կառավարության է, սակայն ունեցվածքը, բնական ռեսուրսները պատկանում են հանրությանը, և հանրությունը այսօր փաստացի որևիցե մասնակցություն չի ունենում։ Կան որոշ օրենքներ, որոնք որ տալիս են այդ հնարավորությունը, կան բազմաթիվ օրենքի բացեր, որոնք որ թույլ չեն տալիս, որպեսզի իրականացվի դա, և արդյունքում այսօր հանրությունը իր ունեցվածքի տերը չի, նա որևիցե ձևով չի կարող մասնակցել, և ավելին նա նույնիսկ չի կարող ողոքարկել իշխանությունների կողմից ընդունված որոշումները։ Եվ դա դրա արդյունքն ենք, մենք այսօր դրա հետևանքն ենք մենք այսօր տեսնում և Մաշտոցի պուրակում, և Թեղուտի համար պայքարում, և Քաջարանի, և Ամուրսարի, այդ բոլոր պայքարները, որ այսօր մղում են բազմաթիվ բնապահպանական խմբեր և պատմամշակութային հուշարձանների ոչնչացման հետ կապված, պետք է նույն զուգահեռը տանել, այդ բոլոր պայքարները հետևանք են հենց հանրության մասնակցության պակասի, երբ որ ինչի պատճառը, օրենքն է, թե պատճառը մեր սովորությունն է և մեր ինստինկտիվ, դե ես ոչ մի բան չեմ գրնարանել, դստիմ դուն և քանքադիմներ։
Գիտեք, պատճառը կարծում եմ կառավար իշխանությունների այդպես սպառողական մոտեցումն է առհասարակ եւ այն, որ նրանք պարզապես նախ նրանք չեն գիտակցում, կարծում հանրային իրավունքի գիտակցում նրանք չունեն։ Նրանք չեն հասկանում, որ գոյություն ունի նաեւ հանրային սեփականություն եւ հանրությունը կարող պետք է կարողանա տնօրինելա սեփականություն։ Նրանք համարում են, որ եթե իրենք են իշխանության գլուխ, իրենք կարող են ամեն անել ամեն ինչ, ինչ որ իրենք ուզում են, այդ ունեցվածքի հետ եւ ստանալ այնքան շահույթ, ինչքան որ իրենք ուզում են եւ պարզապես մի քանի կտոր այդպես գցել հանրությանը, հա, կամ մի քանի փոքրիկ այդպես միջոցառումներով ինչ որ սիրաշահել եւ դա համարել բնապահպանական միջոցառում կամ կառավարում առհասարակ այդ ոլորտում։ Իհարկե մարդկանց մոտ էլ կա այդ գիտակցության պակասը եւ մարդիկ էլ նոր-նոր են կարծես թե արթնանում եւ գիտակցում, որ իրենք ունեն, իրենք այս երկրի տերն են, իրենք այս ունեցված գիտեր են եւ իրենք պատասխանատվություն են կրում դրա կառավարման համար եւ իրենք նոր-նոր են սկսում պահանջատեր լինել։ Եվ հուսով եմ, որ այս պահանջատիրական այս պայքարը, որ կա այժմ, այն անպայմանորեն կունենա իր արդյունքները եւ կփոխվի կառավարության մոտեցումները։ Պրոբլեմը այսօր օրենքի բագասն է, թե մոդեցումի եւ պատրաստակամության եւ օրենքի եւ որոշ օրենքների թերություններն են եւ որոշ դեպքերում կիրարկման թերություններն են, նայած որ ոլորտում, մասնավորապես օրինակ քաղաքաշինության ոլորտում կա օրենսդրություն, որ հանրությունը պետք է մասնակցի իր շրջակա իր կենսագործունեության միջավայրի փոփոխություններին առնչվող որոշումների ընդունմանը, սակայն դա չի կիրառվում բացարձակապես։ Որոշ դեպքերում դա բացակայում է, օրինակ ներքո օգտագործման հետ կապված վաղ փուլերում հասարակությունը պարզապես տեղյակ չի լինում, թե ինչպիսի գործընթացներ են տեղի ունենում, ինչպիսի որոշումներ են տեղի ունենում, թե որ հանքն է ում տրվում, ինչպիսի պայմաններով, այսինքն այդ նախնական որոշումների ընթացքում եւ այդ որոշումները ֆորմալիզացված չեն, նրանք ավելի շատ կուլիսների ետևում են եւ միգուցե պաշտոնյաների գլուխներում են։ Հարցում դրա մասին պարզապես տեղեկացված չի լինում եւ այն փուլում, երբ որ նա արդեն տեղեկանում է, արդեն գործընթացը ստեղյան սկսվել է, ծախսեր են արվել, արդեն որևէ որոշումներ հնարավոր չի փոխել։ Այստեղ եւ օրենսդրության թերություններն են եւ կիրարկման թերություններն են։ Եթե ոչ հենդակրական է, արդեն սովետի փլուզունից հետո ոնց որ այդ ժողանակը այնքան էս կողմ եկա, որ ամեն մարդը ասած ես ուզածս կգնամնել, ես իմ շենքս կգնամ գառուցել եւ հիմա կարծես մեր ժողանակը գալիս է էս կողմ, աշխարի մյուս կեսը ուզում է ավելի քիչ կառավարական միջամտություն եւ մենք ոնց որ ասում ենք մեզ պետք է ավելի շատ միջամտություն։ Բայց միշտ կողմից ասում ենք երբեմն երբ որ կառավարությունը միջամտի միջամտում է ոչ լուսապանված, լուսավոր, ոչ համբուրժող ու իմաստուն ցեվով։ Ինչ ենք ուզում։ Ես հստակ գիտեմ ինչ եմ ուզում։ Ինձ թվում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասը գիտի այս բոլոր ցավերի միակ դեղատոմսը դա իշխանապողությունն է։ Եվ դա ունիվերսալ լուծում է իրավիճակի։ Ուրեմն Սամվելի հետ դժվար է չհամաձայնվել, իհարկե գյուղատնտեսությունը շատ կարևոր ոլորտ է։ Եվ սովետից հետո էլ տենց մի կարգախոս կար, որ հողը հանձնեցին գյուղացուն, ոչ թե հողը հանձնեցին գյուղացուն, այլ գյուղացուն հանձնեցին հողին, բայց իրականում խնդիրը այն չի, որ ագրարային Հայաստան կլինի, ֆլան Հայաստան կլինի, թրֆստան Հայաստան կլինի, այլ պիտի լինի ժողովրդավար Հայաստան։ Սա է կարևոր։ Այսինքն ես նախընտրում եմ ունենալ ժողովրդավար ագրարային Հայաստան, բայց չունենալ բարձր տեխնոլոգիաներով դիկտատուրա։ Այս տարբերությունը պետք է հասկանալ ժողովուրդը, երբ որ ինքը կարողանա կամ արդայտի առաջիկա ընտրություններում ամսի 6-ին սպասվող ի վերջո լուծի մեր ամենակարևոր խնդիրը, դա իշխանության մոնոլիթ լինելն է, հա, երբ որ տարանջատվի իշխանությունը վերջապես իր թևերով, գործադիր, օրենսդիր, դատական եւ սկսի գործել, հա, իսկապես որպես ժողովրդավարական մեխանիզմ, այդ դեպքում իհարկե Հայաստանի զարգացման ինչ որ տեսլականներ կլինեն, կդնվեն բաց քննարկման եւ միգուցե նաեւ հանրության շահերի կամ խոսքի հաշվառման կորդեգրենք ինչ որ մի քաղաքականություն գյուղատնտեսության ոլորտում, ինչ որ մի քաղաքականություն հանքարդյունաբերության ոլորտում եւ այլն։ Այսօրվա դրությամբ փոքր քաղաքականության մասին որևիցե ոլորտում հնարավոր չի, քանի որ այդպիսի բան ուղղակի գոյություն չունի։ Եվ ձեր հարցադրումն էլ իմիջայելուց մի քիչ հեքիաթային է, որ ասում եք թակավոր Հայաստանը հանրապետություն է, ոչ թե թակավորություն, պետք չի լինել թակավոր, մենք ունենք լիքը թակավորներ։ Մի անգամ ես Սյունիքից հետ էի գալիս, ճիշտ ասած, մարշուտկայով գալիս էի, կանգնացրեցին մարշուտկան,
Ես վարորդը չկանգնեց, բան ասես թագավորի ավտոնա, չեմ կան, ասես կանգնի, կանգնի Երևանում, այստեղ լիքը թագավորներ կան։ Այսինքն ամեն մեկը ովտեղից վեր է գնում, ի վերջո թագավոր է իրանցում։ Հիմա ինչա մենք սպասում առաջիկամ։ Ես կարծում եմ, որ մենք ավելի շատ պետք է խոսանք օրհասական խնդրի մասին, այսինքն ընտրությունների, որովհետև ստեղծվել է պատմական պատերություն, ի վերջո անել, մեզ արդեն սպառնացել են իշխանությունները, որ ունենալու են ցուցադրական, հերթական ցուցադրական եւ ցուցանմուշային ընտրություններ, այսինքն այդ ցուցադրական պլանավորվող ընտրությունները ի վերջո սարքել իրական։ Ամենամեծ խնդիրը, որ ես տեսնում եմ, դա ուրեմն ընտրության եւ քվեարկության արանքում եղած բացն է, որտեղ ընտրությունը միշտ ենթադրում է շատ ավելի մեծ բան, պարտադրվում է այստեղով, քվեարկությունը դրա արդյունքն է, մեխանիկական գործողություն, որ մկանային ինչ-որ մի բան է, չէ՞։ Պավլովի երևի ռեֆլեկտների տեսությունը բոլորը շատ լավ հիշում են։ Հիմա Հայաստանը հակառակն է տեղ ունենում, այսինքն քվեարկությունը կատարվում է գլխով, այսպես, եւ ընտրությունը տեղի է ունենում ձեռքի շարժումով, այ այսպես, հասկանում եք, այսինքն ճիշտ հակառակ բանը, եւ այս ապարատը ունի մի անուն, կոչվում է Հայաստանի Հանրապետական Կուսակցություն, որը որ պատասխանատու է բոլոր կեղծված ընտրությունների համար առայսօր։ Նայ, քո ասածի ենթատեքստը, Սոնայի ասածի ենթատեքստը ինչ որ դեր նույնն են, այն իմաստով, որ գա ուժ եւ կարողություն, կարողականություն, potential capacity մեր ցերկը, եւ դա պետք է օգտագործենք, որպեսզի քո այդ ուզած process-ները տեղը ընկնեն։ Սոնան ասում է, գա հանրային իրավունքի քաղաքապար, գա քիչ թե շատ օրենք, եւ մենք այդ բոլորը պիտի օգտագործենք, հա, կան այդ բոլորը, գա հավատք մեր քյուղացիների վրա եւ այն եւ այլն։ Մյուս կողմից մարդ չի գա այստեղ, որ հիմա ցուրս քալուց պիտի չսե դե մեկ է ամեն բան նույնն է լինելու եւ գնատուն։ Մարդ չկա։ Նախ մարդկանցից հարցրեք, որտեղ կարծում եմ, որ այստեղ հավաքվել են։ Լավ է, ուրեմն մենք լավ զարգացանք։ Քաղաքացիական հասարակության լավագույն ներկայացուցիչներն են։ Գոնե մի մասին ես դեմքով ճանաչում եմ, գիտեմ, որ պայքարնակ մարդ։ Ես ֆոլոին համարի անունով, մեր լսարանը շատ լավն է։ Եթե այդպես է, եւ հիմա իհարկե խոսենք, եթե այդպես է, ուրեմն գտնանք ունենալ այն քաղաքականությունը, որ պիտի փերե այդ քիդակցությունը հանրային ցեփականության իմ անձնական իրավունքի մասին, եւ այդ հավատքը, որ ես գտնամ այս շարժումով մի բան փոխել։ Ինչ ենք անելու այս մեկ ամսվա ընթացքում, եթե ոչ իմ ուզած քաղաքականության մասին խոսելու, այն քաղաքականությունը, եթե դրա մասին խոսելով չէ, որ պիտի ընդրենք ճիշտ մարդը ճիշտ գործի համար, ճիշտ կուսակցությունը ճիշտ գործի համար, ո՞նց ենք այդտեղ հասնելու խնդրան։ Գիտե՞ք ինչ, մենք այսպես շատ բան ենք ծայրահեղականացնենք, որովհետև խնդիրը շատ ակտուալ է իսկապես, շատ պրագմատիկ լուծում է պահանջում։ Եվ եթե մենք հիմա դնենք, որ Արմենին ես շատ եմ հարգում, բայց որ հանրապետական կուսակցությունն է մեղավոր բոլոր ընդդրատիացումներին։ Դե դուք ես փաստակներ ունեմ, դուք հակափաստակներ։ Ես համենայն դեպս եղել եմ ազգային ժողովի պատգամավոր։ Ընդդրվել եմ ինքս պատգամավոր, եղել եմ խորհրդարանում, մինչև փոխնախարար աշխատելը, ընդդրական process-ները եւ կուսակցումները եւ քաղաքական ուժերը բավականին ինձ ծանոթ են, եւ ես շատ ընկերներ ունեմ բոլոր կուսակցումներով։ Եվ ի դե ասեմ, որ այդպես սուրտ է, որ սա է մեղավորը եւ սա ինչու։ Նույնիսկ եթե այսօր բոլորըս խառնված ենք, մասնակից են այն գործընթացին, որը ոչ մեծ դուր չի գա։ Բայց նույնիսկ եթե այդ բայց հիմա այստեղից ոնց որ դուք եք ասում, սալբի դուս կգանք եւ այստեղի այն ոչևոլությունները կմոռանանք, նորից կխառնենք այն գործընթացին, որը ոչ մեծ դուր չի։ Տեսեք, բայց Արմեն, Սամվել ջան, ես փաստարկներ ունեմ, այ եթե փաստարկներով խոսեմ։ Արմեն, ես փաստարկ խոսիր։ Թուն երկու բանի մասին խոսեցար, ոչ մի անհանրապետական գործակցություն, այլ այդ մոնոլիթի մասին։ Այդ մասը անարարգելի է, չէ՞։ Որ մասը։ Երեք գույցուն ունի իշխանության տարանջատում, այո, դա մեր մեծագույն խնդիրն է։ Միշտ ընդդիմությունը եղել է պարակտված, այսինքն տարանջատված, եւ հակառակը իշխանությունը եղել է շատ միասնական։ Այնինչ բնականոն ընթացքը ենթադրում է ճիշտ հակառակը, որ պետք է ընդդիմությունը լինի միասնական եւ իշխանությունը լինի տարանջատված։ Սա ինձ թվում է դասագրքային ճշմարտություն։ Հիմա մենք ունենք պատմական պատերություն, երբ որ ունենք մի ընդդիմություն, որը որ
Հայաստանի, նորանկախ Հայաստանի պատմության մեջ ամենամեծ ընդդիմադիր միավորումն է, որը որպես դաշինք, խոսքը գնում է կոնգրեսի մասին իհարկե, գնում է ազգային ժողովի ընտրությունների։ Եվ այս պատմական հնարավորությունը բաց թողել մենք իհարկե չենք կարող։ Հավասար հավասարի է դրված, այս ընտրությունները ես համարում եմ ցուցակային ընտրություններ, ցուցակային երկու իմաստով, եւ տեխնատուների Եվ ընտրացուցակների, ընտրողների ցուցակների առումով, թե ինչ հայտարարական ընտրացուցակներ մենք ունենք, ու Ջավախքի հայության հետ կապված երևի բոլորը տեղյակ եք։ Անցած մեր բնակարանում ես երկու ավելորդ գրանցված պապիկների անուններ եմ ուրեմն հայտնաբերել, որ դուք ինքներդ կարող եք ստուգել։ Քո պապիկներն են առնվազն։ Չէ, մեր այդ որևէ առնչություն չունեցող մարդիկ են, շատ հետաքրքիր անուններ։ Ինչո՞ւ մեկի պապիկ են։ Ցուցակային ընտրությունները սկսվեցին 1997 թվականին 95 թվականին ընտրություններ չեն եղել։ Չէ, բայց այն ժամանակ ցուցվեց։ Մի րոպե։ Ես թեման չէի ուզում բացել, բայց քանի որ դուք բացեցի, 95 թվականին ընտրություններ չեն եղել, 96 թվականի ընտրությունների, նախագահական ընտրությունների մասն է, եթե խորհրդանականի մասն է։ Ահա խորհրդանականի մասն։ Ուրեմն 96 թվականին նախագահական ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը Սա իրենց որոշումն է, Աշոտ Նավասարդյանով եւ Անդրանիկ Մարգարյանն էլ ուրեմն ելույթ է ունեցել պաշտպանել Լևոն Տեր-Պետրոսյանի տեխնատությունը։ Ի պաշտոն է, դա գաղտնիք չի, պատմական փաստ է։ Եվ եթե 96 թվականին ընտրակեղծարար եղել է կամ դրվել է հիմքը, ապա այդ հիմքը դրել է նույն հանրապետական կուսակցությունը, որ այն ժամանակ պաշտպանում էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Սա մեկ։ Երկրորդը 96 թվականին ԿՀ Նախագահը եղել է Խաչատուր Բեզիրջյանը, որին ես անձամբ շատ լավ ճանաչում եմ եւ կարծում եմ, որ նա նկարչությամբ չի զբաղվել, ի տարբերություն նրան հաջորդող 2 ԿՀ, ուրեմն ցավոք սրտի մեկը մահացավ անցած տարի, նախագահների։ Հիմա մենք ունենք նոր ԿՀ նախագահ Հանձինս Տիգրան Մուկուչյանի, որ առաջին անգամ պետք է համապետական ընտրություններ կայացնի եւ սա իր համար շատ մեծ Եգոր նույն թելեփորնենք։ Նույն թելեփորնենք ու շարունակենք։ Եթե գնախնդրենք չխոսիլ գարավարման քաղաքականությունների մասին, այլ եթե պիտի խոսենք ընդրական գործընթացների քաղաքականության մասին, որն է լինելու այդ քաղաքականությունը, որ Ալլահը, Ալլահ մյուս կուսակցությունները, Ալլահը հգն, որ ուզում է ասել, որ հավատացեք ու կփոխվենք ու եւ այլն կամ կփոխվենք կամ մենք կփոխվենք, չենք դեր մեկը կփոխվի։ Այդ Հոլ ինչն է քաղաքականությունը, որբեսի այդ պատկանները եւ այն ժողովուրդը, որ ինչ որ ցեւով պիտի լեգիտիմացնե այդ իրականություն մարմնի փախցանքը, որ այդ բոլորը նան ռեալ իսկական արդացոլող։ Սոնա այդ հակակոռուպցիոն եւ ընդրական այդ գործընթացները այդ 5 տարի նախորդ 5 տարին որ այս կորզերով եք սպահված, որն է քաղաքականություն, ինչ պիտի ուզեիր դեսնել ժողովրդի քաղաքականության առումով, որպեսզի այս ստացվի, այս մեր ուզած արդար արդացոլումը։ Նախ արդար արդացոլումը մենք կարող ենք ունենալ միայն այն դեպքում, եթե իշխանությունը թույլ տան, որ լինի ազատ արդար ընտրություն։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ինչքան մենք այքարենք, այնուամենայնիվ իրենք են իրականացնողը, վարչարարությամբ իրենք են զբաղվում եւ կեղծիքներ իրենք պիտի անեն կամ չանեն։ Բայց ես կասեի, որ յուրաքանչյուր քաղաքացի առհասարակ պետք է իր ընտրություն անելիս վերլուծի, հա, այս 5 տարիների ընթացքում ինչ փոփոխություններ են եղել այն ոլորտները, որոնք որ իրեն են հետաքրքրում, ինչ փոփոխություններ են կրել եւ յուրաքանչյուր կուսակցությունը ինչքանով է մասնակից եղել դրանում։ Եթե մենք խոսում ենք գյուղատնտեսության վատ վիճակից, բնական ռեսուրսների հոշոտումից, ես կասեի, պատմամշակութային հուշարձանների ոչնչացումից, հանրության իրավունքների ճնշումից, այստեղ հստակ է, որ իշխանության մեջ գտնվող կուսակցությունները, նրանք միգուցե տարբեր չափերով, բայց բնականաբար պատասխանատվություն կրում են։ Եվ դա պետք է յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի եւ իր հաջորդ ընտրությունը անելիս արդեն հասկանա, թե այլ կուսակցությունները որքանով են ընդդիմադիր, որքանով են նրանք հակառակ այլ օրակարգ առաջարկում կամ այլ հնարավորություն ստեղծում, որպեսզի գոնե իրենց հետաքրքրող ոլորտներ, գոնե իրենց կյանքին անդրադարձող ոլորտներում որևէ փոփոխություն լինի։ Կարծում եմ, միայն այդ ձևով ընտրելու դեպքում յուրաքանչյուր իր ընտրություն կան, ես չեմ ուզում ասել այս կամ այն տեխնատոյի կամ կուսակցության օկտին, հա, ինչ որ կարոսարշավան է, բայց յուրաքանչյուր քաղաքացի պետք է վերլուծություն անի եւ ընկալի, որ եթե իրենք չեն ուզում, եթե իրենք ուզում են այս փոխվի, այս իրավիճակը փոխվի, ապա իրենք միանշանակ պետք է փոխեն այն կուսակցությունները, որոնք որ այս պայն իշխանության մեջ են եւ
պատասխանատվություն են կրում անիրավիճակի համար, որ մենք ունենք այսօր։ Եթե իրենք չեն տեսնում այդ պատասխանատվությունը, դա արդեն իհարկե տխուր է եւ իրենք պարզապես ընտրություն չեն անում, նրանք ստիպողաբար, հարկադրաբար, ամենայն հավանականությամբ հարկադրաբար կամ չգիտեմ, այդ ընտրակաշարքների արդյունքում պետք է գնան եւ այդպես քրեարկեն որևիցե մեկի օգտին։ Ուզում եմ արդեն թարնալ լսարանին, բայց ես ուզում եմ դեղ մը ընթացքում կամ ցուկ պիտի հարցնեք կամ ես պիտի կամ հարցնեմ, թե այդ իշխանությունների լծակների վարչարարության այդ մեխանիզմի 100%-անոց եւ չ100%-ի պահը, այսինքն որ մասն է որ իրոք մեր ցերքը չէ եւ որ մասն է որ որքան էլ լինեն ճնշումները եւ գործիքները, թե այդ օրը մեր ցերքն է այդ process-ը։ Այդ վիճակը ինձ թվում է 5 տարի 4 տարվա առաջվա փաստաբան արդեն փոխվել է, որ այսօր մեր ցերքը շատ ավելի գա ինֆորմացիայի առումով, իրազեկվելու առումով, գիտակցելու առումով, սկսելով ընդհատուցակներով, վերջանալով այս 5000-10000-ի խոսակցությունը։ Ես ուզում եմ at some point դրա վերաթարնալ, բայց ծովեգին խոստացա առաջին խոսքերն եմ գալու։ Ռամե, այստեղ ծայրը հեղացման մասին չի կարող խոսնել, որովհետև մարդիկ խոսում են ոչ թե բրիտանական ընտրությունների մասին, բրիտանական խորհրդային ընտրությունների մասին, այլ հայաստանյան իրականության մասին, որտեղ դուք գիտեք ինչ է տեղի ունենում եւ ընտրությունից ընտրություն կարծես թե ոչ միայն ընդհանրապես քաղաքացիություն կամ մյուս ոլորտներն են մնացնում, այլև քաղաքական դաշնը հա մնացնում է հայաստանը։ Ծնունդը շնորհավոր։ Այսօր ծովիկի ծնունդն է միջը։ Եթե շատի չնաս կարող է երկենք։ Այստեղ համապատասխան շարունակություն է։ Հարցը ինձ է ուղված։ Հարցը ստեյմենտ է։ Ներո՛ւք, ծովին Սամվելը պատասխանը հետո, հա՞, խնդրեմ, մի ռոպե։ Ես էլ եմ շնորհավորում ծնունդը ծովին։ Ուրեմն թող են տպավորություն երբեք չստացվի, որ ես այն մարդն եմ, որ ասենք թե ընդունում եմ, որ մեր մոտ ամեն ինչ նորմալ է, ինքս շատ այդպես այն մարդկանցից եմ, որոնք որ ուզում են նորմալ լինի եւ գիտեն ինչն է խանգարում եւ գիտեմ նաեւ ովքեր են խանգարում, ովքեր մեզ խանգարում են հանգամանքը, որ մենք որոշեցինք, որ ազգային ժողովը պետք է լինի պրոֆեսիոնալ ազգային ժողով, պետք է մարդիկ զբաղվեն օրենսդրությամբ, օրենսդրական աշխատանքով եւ բերեցինք ազգային ժողով մարդկանց, որոնք լրիվ ուրիշ աշխատանքով են զբաղված, մեզ դա է խանգարում։ Ես ազգային ժողովում աշխատել եմ որպես պատգամավոր եւ շատ լավ գիտեմ, որ 25-ից 30%-ն է ազգային ժողովում զբաղված օրենսդրական աշխատանքով։ Ես նախ ներկայանամ Տիգրան Գրիգորյանն TV7 ընդդարարացում բեկամասական կարգով առաջադրված տեղացումներից մեկը եւ շատ հետաքրքիր զրույցը ստացվեց։ Ընդհանրապես որ Հայաստանում փոխություն իսկապես հրամայական է, առաջնային հրամայական, այդ առումով կասկածի տեղ չկա, որովհետև այն քաղաքական գործակցությունը, որը վերջին 10-ից 10 տարիների ընթացքում եղել է իշխող եւ կառուցել այս իրականությունը, ինքը հրճակել է հավատամ, որ փոխվի։ Ինքը չի ասում զարգացնենք, չի ասում շարունակենք, ասում է փոխենք, ուրեմն իրականում դրությունը օրացական է։ Եվ այս առումով իսկապես կասկածի տեղ չկա, բայց այստեղ խնդիրը առաջանում է՝ ում փոխենք ումով։ Մենք ես օրինակ որպես մեծամասնականով առաջադրված ամբողջական տեխնազու բավական մեծ խնդիրների առաջ ենք ապրել, որովհետև մտածում եմ, որ այդքան առնվազն այն քայլը, որ ես արել եմ, գնացել եմ TV-ի տարածքում բոլոր դիմադիր տեխնազուներից առաջ, չիմանալով ով է ինձ հետո գալու առաջադրելու, ժամը 12-ի դրությամբ առաջադրվել եմ որպես մեծամասնական տեխնազու այնընտրանք ստեղծելու նպատակով։ Շատ հստակ է, որ ընդդիմությունը եւ դիմությունը ուծե չպայմանավորված ձևով շատ կարեւոր մի ընդհանուր առաքելություն ունեն։ Հնարավորինս արգելափակել նոր քաղաքական գործիչների մուտքը ասպարես, եւ սա ակնհայտ է եւս դրանից շատ վատ եմ զգում։ Շնորհակալություն, ուզում եք արձականքել։ Չէ, դա մի հատ կոմենտ ուղակի կարամ ասեմ, իհարկե սա նախընտրական քարոզարշավի էլեմենտ պարունակող ելույթ է։ Եթե ես դες ասեմ, որ ինքը չի հիմնադիրը ամեն դեպքում դրա, Սերժ Սարգսյանն է առաջինը խախտել մեր նախընտրական քարոզարշավի մասին օրենքի 5-րդ գլխի 19-րդ հոդվածը, հոդվածի ոգին, այն, որ ասում է, որ հանգային հեռուստատեսության բոլորը հավասար հնարավորություն պետք է ունենան, երբ որ
Նույն Չարաբաստիկ հանրապետական կուսակցության 13-րդ համագումարից իր ելույթից հետո ՀՄԵԿ-ով ցուցադրեցին իրենց նախընտրական տեսահոլովակը։ Այսինքն ստարտը տրվել է շատ ավելի շուտ Սերժ Սարգսյանը եւ իհարկե քաղաքացին էլ հետեւում է նախագահի օրինակին։ Համեցեք։ Հակալություն, Վահան Հովսեփյան, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միություն։ Իրականում ես պարոն Ավետիսյանի մոտեցումը շատ եմ ողջունում, որովհետև բազիկ օրինակ մեկից լսեցի, որ ես տեսնում եմ որպես տեսլական Հայաստան ագրարային երկիր, հա՞, կամ ես տեսնում եմ Հայաստանը որպես տեխնոլոգիական երկիր։ Այդպիսի հարցադրումներ մեզ մոտ չկան, հասկանում եք, կամ ասում են մենք բան իշխանություններին դեմ ենք, մենք իշխանությունների կողմ ենք, ինչով ենք դեմ, ինչով ենք կողմ, ինչ ենք ուզում փոխենք իրականում, ինչ ենք, ինչ ծրագրեր մենք ունենք։ Ես չեմ ասում, որ ես ագրարային երկրի կողմնակից եմ, ես բարձր տեխնոլոգիական երկրի կողմնակից եմ, բայց դա տեսլականն է իմ պարոն Ավետեսյանի այս մարդու, այս մարդու։ Իրականում այդ տեսլականը կամ չկա, կամ չի ներկայացում, ասում են բոլոր կուսակցություններն է, ասում են, հա, ժողովրդավարական պետք կլինի, մարդու իրավունքներ պետք կլինի, եւ այլն, բոլոր կուսակցությունների փաստաթղթերը բացեք, այդ բանը կա, բայց իրականում ինչ են այդ մարդիկ ուզում, ինչ գործարարի իմիջ են ուզում տեսնեն 5 տարի հետո, 10 տարի հետո, իրանք լուծում են ոչ թե 5 տարվա խնդիր, այլ լուծում են այս պահի խնդիր։ Ընտրությունը կլինի, չի լինի, ոնց կլինի, ով կանստի, ով չի անստի, ով իշխան ձայն կհավաքի։ Մենք արդյոք ինչ ենք ուզում ստանանք այս ընտրություններով, հա՞, իրականում։ Ուղղակի որ ընտրությունը պարզ թափացի կասնի, եւ ի՞նչ, եւ ոչինչ, միակալություն։ Միայնը շատ փոքր, մեծ միայնը։ Քիչ չի։ Իհարկե իմ ցանկությունների մի մասը արդեն չեն կատարվում, այսինքն նախընտրական քարոզարշավի ընթացքում, այսինքն նախընտրական ժամանակահատվածում արդեն իսկ տեղի են գտնում կեղծիքներ, ճնշումներ, ընտրակաշարքներ, սակայն ես այնուամենայնիվ կուզենայի տեսնել, հա, շարունակությունը գոնե այսօրվանից հետո, գոնե նախընտրական քարոզարշավի եւ քվեարկության օրը, ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ, ու նույնիսկ այդքան կարեւոր չէ արդյունքը, այսինքն կարեւորը նաեւ գործընթացն է, որովհետեւ մենք պետք է ինչ որ պահի հիմք դնենք այդ ազատ, արդար, թափանցիկ ընտրությունների ընտրությունների երևույթին։ Մեր մոտ դա պարզապես խաթարված է եւ մարդկանց գլխում է խաթարված, եւ դա պետք է ինչ որ ձեւով տեղ գտնի։ Դա առաջինը, որ ես կուզենայի տեսնել, եւ ես կուզենայի տեսնել գործարարներից զերծ ազգային ժողով, որովհետեւ վերադառնալով պարոն Ավետիսյանի ասածին, նաեւ ես կարծում եմ, որ հիմնախնդիրների շատ մեծ մասը պայմանավորված է հենց նրանով, որ մեզ մոտ մասնավոր շահը եւ քաղաքականությունը, իրենք սերտաճած են, մեր քաղաքական գործիչներն ու ձեռնարկատերերը իրենք նույն մարդիկ են մեծ մասամբ, եւ բոլոր օրենքները, քաղաքականությունները, կառավարման այդ process-ները ընդհանում են մի խումբ այհենց այդ մարդկանց շահերի համար։ Ուրեմն ես ողջունում եմ, որ դուք ինձ այդ գոնե համաձայնեք, որ ես ասում եմ, տեսնում եմ տեսլականը ագրարային երկիր, որտեղ ճիշտ եք դուք։ Մինչև հիմա ես տնտեսագիտության դոկտոր եմ, պրոֆեսոր եմ, բայց մինչև հիմա ես չեմ տեսել մի ծրագիր, մի ռազմավարություն, որտեղ հստակ նշվիտ է մենք ուր ենք գնում։ Ինչպեսին պետք է լինի իմ Հայաստանը, ինչպեսին պետք է լինի իմ երկրի տնտեսությունը, ինչպեսին պետք է լինի նրա հարաբերական բացարձակ առավելությունները, որոնք դիլինեն, չկա։ Դրա համար ես ասում եմ, ես ավելի շատ մարդարավեր եմ նետում, ձեռնոց եմ նետում բանավեճի։ Ես ասում եմ, որ ես ավելի շատ տեսնում եմ, որ դա կլինի բարձր զարգացումով ագրարային երկիր։ Ինչ եղել, Իսրայելի նման երկիրը ունի ամենաբարձր տեխնոլոգիաները, դուք լավ գիտեք, եւ ունի աշխարհի ամենազարգացած գյուղատնտեսությունը։ Այդպիսի գյուղատնտեսություն ես աշխարհի ոչ մի երկրում չեմ տեսել։ Պարոն Հայկազյանը, մեր լավագույն մասնագետներից, Քաջատեղյակ բարեփոխումների առաջին օրվանից շատ լավ վկա է։ Մեզ ինչն է խանգարել միշտ։ Մեզ միշտ խանգարել է հստակ ծրագրերի բացակայությունը եւ հետեւողականությունը։ Ես որ ասեմ, եթե մենք ուզում ենք թափանցիկ ընտրություններ, մենք պետք է նախ եւ առաջ ունենանք կշռելու բան։ Այսինքն, այս կուսակցությունը ինչպես տեսլական ներգրավեց կոնկրետ իրատեսական, եւ ինչպես դրան հասավ կամ չհասավ, որ ես ասեմ, թե եկող անգամ
նա ինչքանով է արժանի նորից մասնակից դառնա, թե չդառնա, լղոզված համակարգ է։ Ամերիկա հիմա կտեսնեք, ամսի 6-ից ծրագրերը կհրապարակվի, բոլորը նույն բանն են ասում։ Բոլորը ուզում են ժողովուրդը լավ ապրի, բոլորը ուզում են զարգանա տնտեսությունը, տնտեսական աճը, բոլորը ուզում են կանխեն վերջապես այս մեր չարիկը, սպսի, արդա հոսքը, բնակչության եւ բոլորը նույն բանն են ուզում։ Բայց դուք էլ չեք ուզում։ Բոլորը նույն բանն են ուզում, հետո գալիս է, որ տեսնում ենք, որ բոլորը քանի որ նույն բանն են ուզել, ոչ մեկն էլ իր ուզածը չի կատարում։ Մի հատ կոմենթ անեմ էլի, այս գյուղական Հայաստանի կոնցեպտը, որ այստեղ ցենս փորձում ենք առաջ տանել, ես դեմ չեմ, առանձնապես չեմ էլ հակաճառի, քանի որ ես պրոֆեսոր չեմ այդ ոլորտի։ Բայց ո՞նց եք պատկերացնում, ասենք, ինչի վրա պետք է լինի խոշոր անասնապահություն, մանր եղջերավորներ, ի՞նչ է։ Բայց եկեք մենք, չէ, եթե ասենք չի չամի չա, բան է, սերսաքսան է, ես ասեցի մի բուլգարացի, դու անդեսությունը շատ ավելի լուրջ ոլորտ է։ Ինչ, ինչ, տեսեք, դուք իրար լրացնում, չէ, ասենք թե բան, մեր միջքը, հա, մեր ծիրանը պետք է ամբողջ աշխարհը ուտացնել։ Այդ ինչով է այդ շաքարը այդ ծիրանին տրվելու, լվիկի վերած շաքար, այսինքն խնդիրներ կան, մեկը նույն բանին ենք մենք գալիս, այսինքն պիտի Պարոն Ավետիսյանի ասած այդ տեսլականը քոյություն ունենա, բայց այդ բոլորը գիրարելու համար ծերսած խնդիրները ծառայությունը զարգացման այլ ընտրանք չունի, քան Հայաստանի սահմանը։ Արմենը շատ լուրջ հարց է տալիս, ես ուզում եմ լրջորեն պատասխանել։ Բայց նա թողենք հսա եւ վերաթարգա։ Կարո Եղնուկյան իրավաբան, անգլերեն մի ասացված կասեմ, սենյակի մեջ փիղը չեք տեսնում։ Հիմա այդտեղ ամենակարևոր հարցը գյուղատնտեսությունը թե հայ տեխնոլոգիան դրան երկրորդական են։ Ամենը կարևորը, որ ժողովրդական երկիր լինի։ Այո, իսկ ժողովրդական երկիր լինելու համար ես քիչի մասին դիֆոսեմ։ Մենք պետք է հասկանանք, որ Հայաստանը աննորմալ ժողովրդական երկիր է, ինչի համար, որովհետև ուսակցությունները ֆինանսավորվում են կամ օլիգարխների կողմից, կամ դրսից, կամ էլ պետական բյուջեից։ Իսկ ժողովրդավարությունը պահանջում է, որ ժողովուրդը ֆինանսավորի ուսակցությունները, որպեսզի հետո ուսակցությունից պահանջի, որ նրանք է կատարեն իրենց ուզածը։ Իսկ մեր մոտ հակառակն է, մեր մոտ ուսակցությունները փող են տալի ժողովրդին, կաշառում են, որ այլ իրանցից պահանջեն, ոչ թե հակառակ լինի։ Հիմա ես միայն մի ուսակցություն ունեմ Հայաստանում, որը փորձեց այս ընտրական ժամանակ ժողովրդից դրամ հավաքել, որպեսզի ֆինանսներ ունենա, եւ տեսա, որ չի հավաքում, որտեղ ժողովուրդը չի կարող տալ դուրս եկա։ Իսկ մյուս ուսակցությունների բոլորին հարցրեք, ձեր ֆինանսները որտեղից են։ Ես կարծում եմ, որ ես սրա ուզեմ որ պատասխանատակ, որ ուսակցությունների վրա հույս դնել, որ այսօր սրանք կգան եւ կփոխեն, դա չէ։ Այսօր փոփոխությունը լինելու է միայն մաշտոցից։ Կարելի է, որտեղ այնտեղ է, որ մեծով մաշտոցին նկատի դա։ Ոչ, մեծով մաշտոցի փորձ շատ զարևոր հարց է։ Ես ուղղակի ուզում եմ ցերա առաջին հարցին։ Մի րոպե, ես բան ասեմ էլի։ Երկրորդ մի հատ շատ կարճ կոմենտ։ Ուրեմն դուք շատ լավ բան եք ասում, բայց շատ միամիտ բան եք ասում։ Աշխարհում ցավոք սրտի դեռևս ազգային պետությունների կոնցեպցիան ոչ մեկ չի հետք է եւ իշխանությունները ձևավորում են կուսակցությունները, սա միանշանակ է, այսինքն մենք չենք կարող իշխանություն ձևավորել այլ ճանապարով, այսինքն եթե Մաշտոցի պուրակում հավաքված ժողովուրդը կկայանա որպես քաղաքական ուժ, կձևավորի կուսակցություն եւ կմասնակցի որևիցե ընտրությունների, ես կսատարեմ այդ ուժը։ Այո, հա, հարցը։ Ես ներողություն եմ խնդրում։ Ես չեմ կարողանում լսել բան, որը որ գիտական հիմք ունենա։ Շատ լավ հարցադրում է։ Կա տեսություն, ոչվում է մարդու տնտեսական ազատություն։ Եթե ես տնտեսապես ազատ չեմ, եթե ձեր ասած ահկած ժողովուրդն է, եւ մեր այսօրվա ահկած ժողովուրդն է, ազատ թափանցիկ ժողովրդավար երդիր եւ ընդդրություն դուք երբեք չեք տեսնի։ Դրա համար բերեք տեսնենք որն է գլխավորը։ Բերեք մեր ժողովրդին հնարավորություն տանք եգամուտ ստեղծի, ապրի, կարիք չունենա 5000 10000 դրամի կամ ալյուրի ու ձեթի, որբիսի ձեր ասած ազատ թափանցիկ ընդդրության սուբյեկտ դառնա, գնա ընտրի նրան, ում որ ուզում է, ոչ թե երեխան լացում է տանը, կոպեկ չկա, որպեսզի դպրոցում փող են ուզել տա, ու ինքը ասի, ոչ, ես քաղաքական են դեմ կնեմ, որը որ փուլ չի տա իրեն, որպեսզի գնա եւ ընտրի այն մարդուն, որը իմ խրջին դեմ է։ Ոչ, մեր երկիրը պետք է մենք ստեղծենք մեր երկրում
եգամուտ վաստատելու հնարավորություն։ Պետք է ունենանք գոնե օրվա հացը նորմալ ձևով հայթայթող ժողովուրդ, որպեսզի նա գնա ազատ թափանցիկ մաքուր ընտրությունը։ Դուք գիտեք, չէ՞, որ այսօր մենք 24% էինք հասել աղքատությունը, այսօր արդեն դարձել է 35.8%։ Դա նշանակում է, որ 35.8%-ը դա պաշտոնական տվյալն է։ Ոչ պաշտոնական տվյալով ես վստահ կարող եմ ասել, այսօր 55%-ը բնակության այն սպառողական զամբյուղից ներքև է գտնվում։ Նա չի կարողանում իր առօրյա հոգսը հոգա, իր տունը պահի։ Եվ դու այդ մարդուց ուզում ես, որ նա գնա թափանցիկ ընտրություն կատարի, հա՞։ Բերեք մտածենք, այո, հյուրանոցը զարգացնենք, մյուս ոլորտները զարգացնենք, մարդուն հնարավորություն տանք ապրելու, որ չլթի էս երկիրը, եւ իրան ասենք, ամբողջ չես անում, փողով ընտրություն ես անում, արի մարդու ազնվորեն ընտրություն։ Նա ամոթի դաշտ ես չէի տեղափոխի խոսակցությունը, եւ դուք էլ առանձնապես դիտական բան չասեցիք, Սամվել ջան։ Այսինքն ինչ որ ասում եք, դա գոյություն ունի, ձևակերպված է մեր քաղաքական մտքի կողմից։ Միթե անհատի տնտեսական անկախության կոնցեպտը, որ ամբողջ աշխարհը ընդունել է, դիտական չի դա։ Հա, չէ, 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 դրա մասին չի խոսքը։ Ձեր ասածը շատ հստակ քաղաքական դաշտում ձևավորված միտքակ եւ առաջ է տան բարգավաճ Հայաստան կուսակցությունը իմիջայելուց, եւ իրենք նույնպես կարծում են, որ եթե մենք բոլորս լավ ապրենք, մենք արդեն պրոբլեմ չենք ունենա։ Սա ես չեմ ուզում քննարկել, բայց ես կբերեմ Սինգապուրի օրինակը, որտեղ տնտեսական շատ լավ վիճակ է, մարդիկ լավ են ապրում եւ շատ զարգանում է երկիրը, բայց ասենք մի հարց խոսք որ ասես, խոսքի ազատության առումով, օրինակ շատ վատ վիճակ է, կամ արաբական Էմիրությունները ձեզ փայլուն օրինակ, որտեղ մարդիկ շատ ավելի լավ են ապրում, քան Հայաստանի Հանրապետությունում, բայց թե ինչքան է այդ պետությունը ժողովրդավար, ես չգիտեմ։ Դրա համար ես ասում եմ, մենք ունենք մեկ բանաձև, Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար, սոցիալական, այսինքն նույնիսկ ես չեմ ասում, սահմանադրության մեջ դա շատ հստակ գրված է, պետք է ուղղակի վերականգնվի սահմանադրական կարգը։ Ոչ ժողովրդավարական Հայաստանը չունի ապագա, ինչքան էլ այն լինի հարուստ եւ բարգավաճ։ Այսօր ամբողջ միացյալ նահանգները զբաղված են այդ խնդրով, որ իրենց կուսակցությունները ֆինանսավորված են միան մեծերից։ Եվ Եվրոպայի 3/4-ը հասկացել է, որպեսի դրանից խուսափի, գարավարությունն է ֆինանսավորում գուսակցությունները, ինչ որ սահմանափակումով ու վերջ։ Այսինքն այնտեղ էլ մենք ունենք ընդրություններ, ժողովուրդ, ստիպված չենք այս կյանքը ապրելու։ Համեցեք։ Հավատում ենք մենք արդյոք այս այսօր, որ մի ամիս հետո մենք պիտի գնանք ընտրությունների, եւ այդ կարգախոսը ազատ անկախ թափանցիկ ընտրություններ, մենք հավատում ենք դրան։ Ես կարծում եմ, որ դա ուտոպիա է այսօր, եւ հավատալ դրան եւ նորից գնալ, նորից խաղվել այդ ընտրություններով եւ հույսը երեխայի պես դնել ծնողների, պապաների վրա, որտիսի հիմա ընդհանրում եմ մի րոպե, նրանք ընդրվեցին եւ նրանք լուծեն մեր հարցը։ Ճիշտ է ասված, եթե 50% մենք ունենք թագավոր խաղ այս պայմաններում, ինչպես ենք մենք գնում թափանցիկ մենք արդեն գիտենք, որ ընդդրական շարքները արդեն օրինականացված են, նրանք արդեն ցուցակներ են խնդրում, պահանջում ժողովրդ բաներից, ստրուկտուրաներից, որպեսզի իմանան ինչքան է հստակ իրենց ծախսերը եւ հստակ իրենց շարքերի անդամությունը։ Եվ ես սրա մասին եմ ուզում խոսեմ, ընտրությունը ինչ է, մի հատված, մի պահ, որից հետո ինչ կլինի, նորից հանգստանանք եւ նորից մինչև ժողովուրդը չդառնա տերը իր կյանքի եւ չպահանջի իր հացը հանապազորյա ամեն օր, եւ երեխան, որ լացում է եւ նրան լույսը կտրում են, ասում են ինչ որ փաստաթղթերի պատճառով մի ամիս դուք լույս չեք ունենալու, իլ ինչ ժողովրդավարության մասին խոսքը։ Ուրեմն մենք պետք է ինքներս դառնանք մեր ժողովրդի տերը, մենք ինքներս վերցնենք մեր ձեռքը, ամեն օր պահանջենք, որպեսզի այն խոստումները, որոնք իրոք տրվում են շատ շրայլորեն, նրանք իրականացը։ Ինչ վատ ծրագիր ուներ հանրապետական կուսակցությունը, հրաշալի տարածքների հավասար զարգացում, բնապահպանությունը ձեռքից գնում է, մենք տեր չենք կանգնում, իհարկե ամեն օր փշաքաղում ենք, որ թե ուտը, որ այս տարածքը մաս-մաս վաճառել ենք եւ տեր չենք կանգնում մեր երկրին։ Եվ սրա մասին եմ ուզում ասեմ, մեր երեսփոխանները, որ այդ բառը վաղը չի օգտագործում, բայց այդպես է, նրանք այսօր ընտրվում են վաղը դառնալ երեսփոխա, իր ուղիղ իմաստով այդ բառը։ Դրա համար եկեք ժողովուրդ,
մենք ձեր փողերսենք, չհանգստանալ, ընտրությունները, այն մի փոքրիկ բանն է, դրանից հետո բացնենք, ամբողջ պիտի մնանք, մենք պիտի մի վարկյան չկործնենք, մեր ձեր չպահենք ժողովրդին։ Ես կարծում եմ, որ շատ գեղեցիկ խոսեցիք եւ ազգային ժողովի ամբիոնին վայել ելույթ էր սա։ Իդեպ, այն 131 ազգային ժողովի պատգամավորները, որոնց մենք շուտով հրաժեշտ կտանք, մկների ժողովի պատգամավորները, ձեզանից շատ եւ շատ ավելի վատ են խոսացել եւ լռել են տարիներ շարունակ, նույնիսկ ձեր քեսի չափ ոչ մեկ ոչ մի բան չի ասել։ Նուք շատ քչեր էի, իհարկե, ես հանրապետական կուսակցության էի նկատի ունենում նական։ Այս ընտրությունները կարևոր են նաեւ նրանով, որ մեծամասնականով մենք ունենք 11 առաջադրված կանայք։ Կանայք շատ բան կարող են փոխել Հայաստանում, որտեղ ընտրազանգվածի մեծամասնությունը կանայք են։ Ի վերջո, եթե կանայք կատարեն իրենց ընտրությունը, ոչ թե հնազանդաբար լսեն իրենց ամուսիններին, որոնք շատ ավելի թույլ են այն տեսակետից, որ գնում են թաղային հեղինակությունների պարտադրանքին, ինչ որ գործնական կապեր ունեն եւ այլն, եւ իսկապես գնան քվեարկելու, մենք ունենանք այն փոփոխությունը, որի մասին դուք խոսում եք, այսինքն սա շատ հստակ է եւ նաեւ մենք ունենք հետաքրքիր միջադեպեր, օրինակ նոյեմբերյանում մենք ունենք առաջադրված բանվորքին, որը որ պայքարելու է իր տնորինուհու դեմ, երկուսն էլ մասիս տոբակոյից են, տնորինուհին ՀՀԿ-ից է, իսկ բանվորուհին անկուսակցական, կամ ասենք ունենք լրագրողներ, որոնք որ կանայք են եւ այս անգամ դրել են իրենց թեկնածությունը, Գայանե Արուստամյանը առաջինում Նեմես Ռուբոյի դեմ, ունենք Գոհարը, ունենք Սաթենիկը Արաբկիրում, այսինքն ի վերջո Հայաստանի կանայք մայր քաղաքացիները կարող են փոխել այս երկրում իրավիճակը, ես դրան հավատում եմ եւ շատ շնորհակալություն ձեր ելույթի համար։ Մեր մոդերատորը մի հարց տվեց, որի պատասխանը չհնչեց։ Ես շատ ուզում եմ, որ մեր բանախոսները պատասխանեն մոդերատորի հետեւյալ հարցին։ Հիշեցնում եմ, այսօր ինչ շանսեր ունի քաղաքացիական հասարակությունը կոնկրետ այս ընտրությունների ինչ որ բան փոխել։ Ինչ եք դուք կարծում, հնարավոր է եւ որքանով։ Շնորհակալություն։ Սոնա։ Նույնիսկ նախադասությամբ կարամ ասեմ, այսօր շանսեր ունի միայն եւ միայն քաղաքացիական հասարակությունը, մնացած ոչ մեկ շանս չունի։ Սոնա, պաշտպանելով Արմենի ասածը, քաղաքացիական հասարակությունը կարող է աշխատել որպես դիտորդ, միգուցե վստահված անձ։ Բացի այդ, ես ինչ որտեղ երևի այդպես ռեկլամեմ մեր կայքը, ստեղծվել է idditort.org կայքը, որտեղ որ կարող են գրանցվել ընտրախախտումները յուրաքանչյուր քաղաքացու կողմից եւ զանգերի միջոցով եւ ինտերնետային կայքում։ Ինչ այդ, թե ինչ այդ նաեւ։ Ինչ այդ, այն կայքը արդեն աշխատում է եւ կարծում ենք, որ դա շատ կարեւոր ռեսուրս կլինի եւ արդյունքում աշխարհագրությամբ այդպես քարտեզագրվելու են բոլոր խախտումները եւ մենք կստանանք ինչ-որ պատկեր, թե ինչպիսի խախտումներ են տեղ գտել եւ արդյոք այդքանից հետո միջազգային դիտորդները կամ տեղականները կհամարեն, որ մեր ընտրությունները մի քայլ առաջ էին, թե հետ։ Ուրեմն հրաշալի հարցադրում է դա եւ ես նույնպես համոզված եմ, որ մեր տնտեսական քաղաքականության, մեր ընդհանրապես սոցիալական քաղաքականության փոփոխման կարևոր գրավականը դա քաղաքացիական հասարակության մասնակցությունն է երկրի այն կառավարման որոշումների ընդունմանը, որոնք որ կենսական նշանակություն ունեն մեր բնակության համար։ Բայց միաժամանակ ես ուզում եմ նաև, գիտեք ինչ, բերեք միակողմանի չնայենք։ Ես շփումներ ունեցել եմ եւ շատ լավ ճանաչում եմ մեր հասարակական կազմակերպությունների մեծ մասին։ Եվ ինձ ցավ է պատճառում, որ ասենք, մինչև որոշակի հանգրվան են նրանք պայքարում, մինչև որոշակի հարցադրումներ են իրենք կարողանում լուծել եւ որոշ բաներ են իրենց համար լուծել եւ դրանից հետո նորից ծերտաճում են այդ նույն համակարգի հետ ու մենք զրկվում ենք քաղաքացիական հասարակության սրբությունից, նրա ակտիվ մասնակցությունից։ Դա բոլորին չի վերաբերվում, ես մեծ հարգանք ունեմ այն կազմակերպությունների նկատմամբ, որոնք այսպես ադամներով պաշտպանում են այն շահերը, որոնց համար իրենք որդեգրել են իրենց գործնեությունը։ Բայց միաժամանակ մենք ունենք նաև կողքի հետ դա։ Հետևաբար այստեղ էլ մենք ինչ-որ ձև պետք է գտնենք, որ առանձնացնենք ու շեշտադրենք այն կազմակերպություններին, որոնք որ իսկապես այս երկրի համար լավ բան են անում։ Ես ուզում եմ ամփոփել հետևյալ մի քանի նախատասությունով, այն որ մենք, որ հարցաշումով իսկ բանը փորձում ենք
հասկանալ, թե որ քաղաքականություն, որ ուղղություն, որ ստրատեգիան է պետք։ Նաև դրա հետ միասին պիտի խոսենք process-ներու, գործընթացներու մասին, որպեսզի առաջին խոսակցության առաջին մասը իմաստ ունենա ոնց որ։ Ինձ գայդ երկուսը միասին։ Դրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել թե ցեզ, թե Նորվեգիո թակավորության, որ սալարում է այս միջոցառումներին, թե ցեզ եւ մեր բոլորին, եւ ցեզ կտեսնենք հույսով եմ քաշապատում։ Շնորհակալություն։ Հետ կապված մի բան ասեմ։ Ուրեմն շատ լավ դիրք է լույս տեսել։ Երիտասարդ աղջիկ է հեղինակը, տնտեսագետ։ Պաչեմու ու գրուզի պալուչիլս։ Ինչու վրացիներին հաջողվեց։ Վրացական ակցենտով էր։ Ուրեմն, այո։ Ուրեմն դու ոնց գիտես։ Պաչեմու ու գրուզի պալուչիլս։ Ուրեմն որտեղ շատ հետաքրքիր ձևով ներգրավված է իրենց բարեփոխումները եւ այն հաջողությունները, որոնց հասել են։ Եվ շատ շատերս, որ պատերացնում ենք, որ այդ բարեփոխումները միայն ամերիկյան փողերով եւ այլն եւ այլն է, այդքան էլ այդպես չի։ Մարդիկ կամքի ուժ են ունեցել, հաստատակամություն, եւ այսօր հասել են որոշակի հաջողությունների։ Մենք պետք է ղիզախություն ունենանք եւ ընդունենք մեր հարևանի հաջողությունները։